Գևորգյան, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ցածր վարկանիշի եւ անարդյունավետ աշխատանքի մասին այստեղ շատ խոսվեց, ու կարելի ասել, որ ընտրվելու եւ նշանակվելու դեպքում, այսպես ասած, ծանր խաչուն եք տանելու։ Իմ հարցը այսպեսին է. Կան երևույթներ, որոնք առերևույթ օրինախախտման երանգներ ունեն, բայց դրանց վերացման կամ լուծման բանալին մինչօրս չի գտնվել։ Մասնավորեցնեմ, կան ընկերություններ, որոնք ունեն ցածր վարկանիշ եւ զբաղվել են մենաշնորային գործունեությամբ կամ զբաղվում են գուցե, և իրենք որոշ ընթացք հետո սննկանում են, հայտարարում են սնանք, բացում են այլ ընկերություն, ուրիշ անունով, ուրիշ հանդերձանքով, բայց նույն սեփականատիրոջ կողմից, և զբաղվում են ըստ էության նույն գործունեությամբ։ Ավելի մասնավորեցնեմ, խոսքը այսօր հետախուզման մեջ գտնվող Միրան Պողոսյանի նրա ընտանիքին պատկանող Քեթրին ընկերության մասին է, որը սննկացավ և բացվել է Բանանեկ ընկերություն, որը զբաղվում է նույն գործունեությամբ ըստ էության։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչպես եք պատկերացնում այս խնդրի լուծումը, ինչպես եք պայքարելու այս երևույթի դեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Թոմասյան։ Ծանր խաչի հետ կապված, ասեմ, որ նաև սա շատ պատվաբեր խաչ է, և կարծում եմ պետական համակարգում ծառայելը ցանկացած անձի համար հանդիսանում բավականի պատվաբեր աշխատանք, և մեծ սիրով եմ գոնե այսօր ես իրականացնում եմ մեր գործառույթները։ Ինչ վերաբերվում է ձեր ասած խնդրին, եթե ես չեմ սխալվում, կա հարկադիր սնանկության գնալու վերաբերյալ քրեական օրենսգրքում, եթե չեմ սխալվում, համապատասխան դրույթներ, շատ հիմա շատ կդժվարանամ ասել, սա մեր ոլորտի ավելի շատ խնդիր է, թե մեր մյուս գործընկերների, այսինքն քրեական հետապնդում իրականացնող մարմինների գործառույթները, որտեղ այստեղ ձեր ասած իհարկե տնտեսվարող սուբյեկտի գործին ես ծանոթ չեմ, անկեղծ ծանոթ չեմ, Քեթրին կամ Բանանա, ոնց որ հա, Բանան ընկերությունների գործունեությունների, բայց սա ձեր ասած հարկադիր սնանկությանը կամ ասես կեղ սնանկության գնելը, կարծում այսօր մեր օրենքով ենթարկվում է քրեական պատասխանության, բայց պետք է ուսումնասիրենք, հասկանք, եթե որտեղ սա դժվարանում է, արդյոք հակամրցակցային գործողության արդյոք, թե մարդը ինքը իրանով գնում է հարկադիր սնանկության, որ որոշակի, օրինակ, չգիտեմ, պարկերից, հարկերից, պատասխանությունից ազատվի, դատարկի, այսպես ասած, իր ընկերությունը, և դրանից հետո զբաղվի մի հատ բացի ուրիշ ընկերություն, որը, այսպես ասած, նոր ռեստարտ կդնի, նոր էջից կսկսի։ Այստեղ կարծում եմ պետք է հստակ կարողանանք տարանջատել, սա ոնց որ ավելի ծանր պատասխանության ոլորտում գտնվող հարց է, և դրանով պետք է զբաղվեն, կարծում եմ, այլ մարմիններ, բայց եթե մենք ընթացքում տեսնենք, անկեղծ դժվարանում եմ ասել, այս դեպքում ոնց որ չկա հակամրցակցային որևէ գործող, բայց եթե ընթացքում տեսնենք, որ այդ նույն ընկերության գործողությունների արդյունքում ներկրման կամ արտահանման կամ ինչ-որ բան արտադրելու առումով կա ոչ մրցակցային պայմաններ կամ առավելություններ, ստեղ իհարկե մենք կանադառնանք, բայց ելի հաճախ ոչ թե խնդիրը օրենսդրության մեջ է, այլ այդ իրավակիրար պրակտիկայի մեջ է կամ օրենսդրության կիրառման խնդիր է, որտեղ եթե նայում ենք օրենսդրության, ոնց որ հարցերի մեծ մասի պատասխանը գոնե իմ պատկերացմամբ արդեն տրված է, իսկ եթե այն հարցերն են, որոնք չկան, դրանք կարելի է բնականաբար օրենսդրական փոփոխություն լուծել, բայց իրականությունը, ինչպես բոլորս գիտեք, մի փոքր այլ է։ Մենք հենց այդ իրականությունը պետք է շտկենք և համապատասխանենք այն իրականությունը, այն օրենսդրությանը, որը մենք ունենք։ Շնորհակալ եմ։ Տիկին Թովմասյան, արձագանքում եք։ Շնորհակալություն, ես հուսամ, որ իսկապես այսօր հետ այս խնդրին ուշադրություն կդարձնեք, որովհետև սա ըստ էության ես մի օրինակ բերեցի, բայց այսպիսի օրինակները շատ են, ու ես կխնդրեմ, որ ձեր գործնական ընթացքում, եթե ընտրվեք և նշանակվեք, հատուկ ուշադրություն դարձնեք սեփականատերերին։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալ եմ։